Արդեն երկրորդ տարին է ամփոփվում առանց ամուսարի շուրջ տևական ապօրինության հանգուցալուծման։ Արդեն երկրորդ տարին երկրի խոշորագույն ներդրումն ապօրինության պատանդ է։ Հազարավոր մարդիկ մնացել են առանց աշխատանքի, շրջակա համայնքներում ահագնանում է արտագաղթը, ու չկա որևէ իրավական հիմք հանքիշա գործում արգելելու համար։ Մենք չունենք ամուսարի հանքի շահագործումը արգելելու որևէ իրավական հիմնավորում։ Ապօրինությունն իրականացնողները, դա բարձրաձայն կամ լռելիային խրախուսողները օրենքին հակադրում են մի փաստարկ, թե դա արվում է համայնքի անունից։ Բայց արդյոք արդեն 2 տարի համայնքի անունից հանդես եկող այս նույն դեմքերը ներկայացնում են համայնքի կարծիքը։ Արդյոք դուք վստահ եք, որ գիտեք, ինչ է կատարվում, գնդեվազում եւ ջերմուկում։ Համայնքի մեծամասնությունը մոտավորապես 80%-ը լռում է։ Այն 20%-ն էլ մուքին դիրքապրել։ Այդ 80%-ը ուզում է որ աշխատի։ Այդ 80%-ը դալիս, որ այսքան մարդիկ դեմ են։ Դրա 90%-ը ինքը կողմ է, որ հանքը բացում։ Բայց ռիսկ չի անում արդ այդ։ Չպետի ասես կողմ եմ։ Պետք է բոլորը ասեն դեմ են, իրանք որոշում են որ դեմ են։ Բայց եթե հանք աշխատի, չզողների 60-70%-ը դրմալի է ուզող։ Արդյոք ճանապարհ փակողների խմբակը ներկայացնում է ջերմուկ ու գնդեվազ համայնքների ձայնը։ Վստահ եք, որ լսել եք այդ համայնքի իրական ձայնը։ Սոցիալական հարցումեր եղե, ես անձամբ ընդեն ներկայ էի, որ ասենք, այդ աղջիկն ասեց, եթե աննազգանը գրվում էր, նրանք ոչ մի բան չէին ասում։ Բայց որ աննազգանը չէր գրվում, այդ նույն կանայք վերջում ասեցին, ուզում ենք, որ հանքը աշխատի։ Բայց մենք նայում ենք 20-30-40 հոգի մարդը իրականում չքան է։ Իրականում հենց այդքանն էլ կան, ուղղակի իրանք միշտ շրջում են, միշտ կազմ պատրաստ ամեն մեկին ահաբեկելու, ով կխոսի կողմ, ով ճիշտը կասի։ Ինչ է նշանակում համայնքը դեմ է։ Ինչ որ մեկը կարող է ցույց տալ, ասել, ինչ որ մի փաստաթուղթ, որտեղ որ համայնքը, ասենք, այդ դեմ լինել հասկացողությունը լինի ինչ որ մեծ տոկոս։ Բոլորը վախենում են խոսել։ Կրի վիճաբարությունում։ Ոնց որ վախի մտոր ցան էլի ախ մեջ։ Սպառնալիք, ընտանիքին, երեխաներին։ Իրական վախի մթնոլորտը ջերմուկում սկսվել է 2018 թվականի հունիսից հետո։ Ամուսարի ճանապարհ փակողներն ասում են, թե նախկինում ամուսարի դեմ չեն խոսել, որովհետև վախեցել են։ Սակայն ամուսարի դեմ խոսելը ոչ միայն չի արգելվել նախկինում, այլև լիուրի խրախուսվել է։ Կարելի է մի քանի 100 ժամանոց ֆիլմ սարքել այն բոլոր հարցազրույցներից, որոնք հեռարձակվել են մինչ հեղափոխական Հայաստանում ամուսարի դեմ, այդ թվում այսօր ամուսարի դեմ պայքարողների մասնակցությամբ։ Իսկ ահա հեթեղափոխական Հայաստանում ջերմուկցիները վախենում են ասել, որ կողմ են ամուսարին։ Այս տարածքում 2018 թվականի հունիսից ի վեր վախի մթնոլորտ է։ Մեր որոշ զրուցակիցներ ջերմուկում խնդրեցին փակել իրենց դեմքը, փոխել ձայնը, որովհետև իրականում այդ հիմա է, որ մարդիկ վախենում են հաշվեհարդարից ամուսարին կողմ խոսելու դեպքում։ Ջերմուկում ու գնդևազում համայնքի ձայնը ապօրինություն իրականացնողների կողմից լրացվել է ամենակոպիտ մեթոդներով ու մարդկանց խոստովանությամբ իրավապահ մարմինների լիակատար անգործության պայմաններում։ Իրոք բոլորը վախենում են խոսել, որովհետև ստեղ մի քանի դեպքեր եղել է, երբ որ վեճ է եղել, կռիվ է եղել, ծեծել են, դարդել են ինչ-որ գույք, մեքենա։ Կռի վիճաբանություն մի քանի անգամ եղել է, ծեծել են, մարդ են հիվանդանոց գցել միջև անգամ, տվյալ մարդի երկրորդ անգամ կրկնել են կռիվը։ Թշնամաբար են սկսել մարդիկ իրար հետ տրամադրվել։ Մեկը որ ասում են կողմ են, ոնց որ դառնա իրար թշնամի։ Այսօր որ կայանում են, ասում են մեզ պետք չի, ես չի, հենց չի, դրա 90%-ը ուզում է պասվի, բայց ոնց որ վախի մտնողը տան էլ իրախ մեջ, զոտարվա էկու բաժա խմեն, կան չէ ու խեցեք։ Վեցի որ դասարան երեխեն է ելասմա, այդ տադի իկացեմ ինչ, մեզ կանչում են դուք բան եք, լիդական եք, դուք ծուցարար չեք, մեն մենին փրնում են փողոցմը, թագը մեն մենին երեխի թևից փրնում են, կաշում են դուք լիդանական եք, դուք ֆլան եք։ Կոմ խոսացողներից կարող է ասենք ինչ-որ մեկի հետ ինչ-որ մի վատ բան լինի, սպառնալիք, ընտանիքին, երեխաներին, ծնողներին։ Վախի մթնոլորտ այսօր կա, մարդիկ, այո, վախենում են, մարդիկ չեն ուզում ընկնել մեջտեղ, մարդիկ չեն ուզում Երևան։
Արդեն 2 տարի համոզում են, որ այս համայնքները միահամուռ դեմ են։ Իրականում, ըստ համայնքի բնակիչների, ակտիվիստներն են համայնքում պառակտում, սերմանում, մարդկանց իրար դեմ լարում։ Եթե համայնքն իսկապես դեմ է, ինչու են այս մարդիկ այդքան ջանք գործադրում համայնքում իրար հանդեպ ատելություն սերմանելու համար։ Իմ ճյուղ դասարանի թորս գնացել է դպրոց, դասարանը վերակացած է լիճանական բան նստարանների վրա։ Ով որ լիճանականի նկատունում լիճանական, ասենք աշխատող, ո՞ն ձեր աշխատող, ով որ դրանք են սեղանի վրա գրել լիճանական։ Ինչ օրեկան մեկին բռնցեցում են, վախենում են երեխեք, դպրոցական երեխեք այդ սուր ժամանակ հիմա մի քիչ հանգիստ է, այն սուր ժամանակ երեխեքին գնում ենք դպրոցից բերեինք, որը ցուցարարներ երեխեքը չծեցային երեխեքին։ Չիրախպես հարսն դեր սաղ յուղը խրոմ իրար հետ, թշնամ իրար հետ, քիրը քոր հետ թշնամ։ Այս համայնքներ Լիդիանը միայն աշխատանք չէ, որ բերել էր։ Լիդիանը բերել էր աշխատակցին հարգանքով վերաբերվելու մշակույթ, լավ վարձատրություն, սովորելու ու առաջ գնալու հնարավորություն։ Կանայք, որ նախկինում երբևէ սեփական եկամուտ չէին ունեցել, առաջին անգամ իրենց հասարակության պահանջված անդամ էին զգացել։ Տղամարդիկ կարողացել էին լուծել տարիներ շարունակ երազանք թվացող կենցաղային խնդիրները։ Տնկարանում աշխատում էինք, շատ լավ էր, փառք Աստծո, մինչև էլ չէի աշխատում, շատ վատ էր, շատ էի տանջվում, բայց որ տնկարանում աշխատում էի, շատ լավ էի։ Այդ ժամանակ ինտուն եմ մտնում էլ Լիդիանից, որ տղերք ստեղ աշխատում էին, 15 օր աշխատում էին, 15 օր տունն էին։ Ինտուն եմ մտնում էր 1,200,000 դրամ փող։ Ռիսկի դիմելով որ աշխատում են իրանք, գնալով են ճանապարհով, որ ընտանիքը մեծացել եմ, երբ նա մեկ պիտի բաժանվի, տուն գնացինք։ Եվ հիպոթեքային վարկվել կալանք, այդ տունը գնացինք, մտածելով որ աշխատում են, այդքան գումարը մտնում, ամիսը 50-60,000 դրամ փող, ինչա որ չկարողանանք մտնել, հա վարկուցենք։ Այս ոստավի կոչեցյալները ոչ թե ցուցարարները, ես ցուցարար չեմ կարա դրանց համար։ Սրանց պատճառով բրավալ գնաց Լիդիանը կանգնեց, տղաները մնացին առազգոց։ Բոլորն էլ գոհ էին։ Մնացածը ավելի շատ մեծ աշխատավարձներ են ստացել։ 400, 700, 600, 500, 1000։ Այո, 500 հազարներ տենց ստացել են։ Ես անկարգախում ես 300 ռուբլի փողը, 300 ռուբլ է ստանում։ Ունենալով մեծ բարձր աշխատավարձ, այդ ամեն ինչը թողել, այսօր էժան աշխատուժ են դարձել։ Մի քանի տարի առաջ մեր երիտասարդները ձվով էին առևտուրանում, բայց հիմա արդեն ձեռքները տանում են գրպանը և գումար են հանում։ Հիմա մենք հետ ենք վերադառնում նույն այն ձվով առևտրին, բայց ցավոք զուն էլ չկա։ Ով որ մեծ բաղեր ուներ, ասենք տանում էին ինձ բանվոր, որպես լավ աշխատավարձ էին տալիս, որ հարմարներ ընդեի աշխատանքին, որ ասենք այդ մարդը չթողեր այդ Լիդիանում աշխատել։ Իսկ ես 2 տարին ինչ ընդեղ չի աշխատում, դու դառնում ես ծերի բանվոր։ Այդի սանատորիաներին է ձեր տարի, որ չաշխատի, որենք ու դեյակ աշխատացնում է շատ չնչին գումարներով մարդկանց։ Այսօր եթե ես գնամ աշխատեմ 40,000-ով ընդեր, ինձ 60,000-ով մի ուրիշ տեղ տան, բնական ես դուրս եմ գալու, գնամ ընդեր։ Ինքը ստիպված պետք է սկսի աշխատավարձները բարձրացնել, որ մարդիկ կենթանի իրանց մոտ, դիտել իրանց ձեր չի տալ։ Ոսկե հանքը գոնե, լսել եմ քանի անգամ, որ ճահելներ հենց ասել են գոնե աշխատել, մենք աշխատենք։ Արդեն 2-րդ տարին ճանապարհը փակողները համայնքի անունից մտնում են, որ համայնքը հրաշալի ապրում է առանց ամուսարի ծրագրին, որ ջերմուկում ու գնդեվազում եռում է տուրիզմն ու մարդկանց բարեկեցիկ կյանքի ապահովում։ Իրական պատկերը ձեզ ոչ ոք չի պատմի։ Ամուսարի դեմ պատրաստվող ակտիվիստական հոլովակներում դուք չեք տեսնի այս դատարկ փողոցները, հնամաշ շենքերն ու բոլորովին տուրիստական դրախտ չհիշեցնող այս մռայլ իրականությունը։ Աշճանաբար ընտանիքս քանդվում է։ Կներեք, մեզ տղաս ռեմ գրուպում աշխատանք, Պուրակշում, Ռուսաստան, անսվամ մեր 2 ատումներ։ Հիմա էլ Ռուսաստանից 20 օր միակալ։ Էներգո տղես սպասին, հա սպասին, այսօր կբացի ու կբացվի կլինի։ Չեղանասին կանչած։ Հասին Սիբիր աշխատել, հիմա զանք, նասվեն գալսին կտանի կտանի։ Ես ինչ անում ասեք։ Սակնատել են Ռուսաստան, թախել են, Երևան, Ռուսաստան, ես ճեղն ինչ անի։ Էն մեր լեզվով ասած, որ մերը մերը մանը մակենի մարդ չկատանեն թաղեն։ Շատ վատ վիճակ է սոցիալականով,
մարդիկ ավելի են, ոնց որ աղքատությունը պարզ երևում է, դա դարկություն, որովհետև աշխատանք չգտնելու պատճառով թողեք գնացել են ստեղից, բոլորն է թողեք գնացել են խոպան, որ փող աշխատեն, մարդիկ վարկերի տակ են, ապրուստի ուրիշ միտոց չունեն։ Չի աշխատում շատ պասիվա, շարժը չկա ընդհանրապես, մարդիկ են առաջվա երուզերը չկա, որ եկել էին, լցվել են, թեկուզ ուրիշ տեղերի ձեր, բայց շարժը ջերմուկում մեծ էր, 99% ջերմուկում պարտքովա։ Ես բնիկ ջերմուկցի եմ, ես չեմ տես էստեղ տուրիստական տուրիզմով զարգանա, որովհետև ջերմուկում մենակ սեզոնին, ամառը։ Սանատորիաները չեն կարա պահեն, սանատորիաները ինչ փող են դալի մարդկանց, որ պահեն։ Կոնկրետ մեկը մենք առաջարկում ենք իրան աշխատանք, 60,000, 50,000 կարող մենք ապրենք։ Ամուր Սարի ճանապարհների ապօրինի շրջափակումից 2018 թվականի հունիսից ի վեր շրջակա համայնքներից արտագաղթել է ավելի քան 400 մարդ։ Արդեն 2 տարի է համոզում են, իբր բնապահպանության համար պայքարող անշահախնդիր ակտիվիստներն ու համայնքը դուրս են եկել Ամուր Սարի դեմ պայքարի։ Իրականում նրանք ճանապարհ փակելով ու չաշխատելով շատ լավ ապրում են։ Մինչդեռ աշխատանքից զրկված աշխատավոր մարդը ստիպված է արտագաղթել։ Ձեզ համոզում են, որ համայնքը բնապահպանական մտահոգություններ ունի։ Իրականում համայնքի մտահոգությունը միայն մեկն է։ Ինչպես են չաշխատող մարդիկ Նոր Հայաստանում զրկել աշխատող մարդուն իր իրավունքներից։ Ո՞վ է այս ամենի հետևում։ Չէ՞ որ համայնքը տեսել է Լիդիանի աշխատելաոճը ու վստահ է, որ Լիդիանը որակյալ հանք է կառուցելու։ Ո՞վ է կանգնած Լիդիանին դուրս մղելու այս ծրագրի հետևում։ Հովանավորող կա։ Չեմ էլ վախենում համարձակել, ասում եմ, հովանավորող կա իրանց։ Իսկ մեր կառավարությունը ու միջի հիմա հովանավորը, ասինքն եթե ձուկը գլխից չի բռնա միջի հիմա ոչինչ չի կարան։ Դու իրան իրանք ապահով են ամեն կողմը, որ փակել են ճանապարհը։ Հիմա ես այսօրվա դրությամբ դեղ ճշմար խնդիր ունեմ, նարվերի խնդիր ունեմ, փող չունեմ, որ ես դեղ առնեմ։ Ուրեմն իրանք ապահովված են, որ կանգնած են։ Շփվում ենք բոլոր այդ կանգնած մարդկանց, այս ժամանակ ոնց էին ապրում, հիմա ոնց են ապրում ու չեն աշխատում։ Եթե տան տղամարդը չի աշխատի տարուց ավել, պետք է այդ տան տղամարդը չկարանա ընտիր մեքենաներ, մեբել, չգիտեմ ինչ էր առնի, պարքերի տակ անգները ոնց որ մենք, բայց մարդիկ կբնում ամենալավ մեքենան, ամենալավ կարույքը դա ո՞րն է, եթե մինչև դի չկոր։ Ասված մի արա, մի հատ ուրիշ վարդ եկավ հանքի վրա անցնեց աշխատեց, ես անգամ իր ժողովուրդ եմ դուրս գալու։ Եթե հանգած մի հատ ուրիշ կազմակերպություն եկավ Լիդիանին տեր կանգնեց, ես անգամ իր ծրակ եմ դուրս գալու։ Կառավարությունը պիտի դրանց օրը մեջքին կանգնա, դրանց բռնի։ Խնդրում եմ ապա շրջափակել Ամուր Սարի հանք տանող ճանապարհները։ Արդեն 2 տարի է ձեզ համոզում են, որ ճանապարհը փակել է համայնքը։ Իրականում ճանապարհը փակել են մի խումբ մարդիկ, իսկ համայնքը վարկերի տակ կռացած, ընտանիքը պահելու հնարավորությունից զրկված, վախեցած, ապօրինությունից ահաբեկված, ձայնի իրավունքից զրկված արդեն 2-րդ տարին սպասում է, որ իր իրավունքները կպաշտպանվեն։ Չէ՞ որ իրավական երկիրն այն չէ, որտեղ պաշտպանվում են բարձր գոռացողի իրավունքները։ Ներկայացնում են ունենց, որ ամբողջ համայնքն է այսուն պայթակ, բայց եթե իրանց ցանկացած միջոցառում, արարողություն կամ հանցագործություն ծածկումը չի բացահայտում, մեկը ես եմ, ես իմ տղերքին ասել եմ, հերո կանգնեք, հանկարծ չխրվեք, դուք կործանվելու եք, եթե մեզանից մեկն ու մեկը ինչ-որ բան անի, կկործանվեն, կգնան։ Դրա համար ոչ մեկը չի մոտենում, չեմ, չի բարձրանում ասի սուտը այդ։ Կամ ենթադրեմ մի 20 հոգի են կանգնած, 10 հոգի են կանգնած ընդեր, չկան ասենք վատ գյուղել չի, վատ շրջապատել չի, չեն կարեմ գնան դրանց համիջապես հանենք, բայց ով որ կպան դրանց մասին կկործանվի։ Ես չեմ կարա գնամ դրանց ասեմ, հելի դրանց կարավարություն կա, կարավարություն պիտի որոշի, դրանց ոնց դից անեն, ոնց աշխատացնեն, ոնց բանանին, դի այսօր հիմա ակտիվիստներին դեմը գնանք մենք կանեք, ասեք ու ուզումա պասվի, հենց եկա պատմության մեջ կնի։ Բայց իրանց հաշվի առնող չկա, հենց ստեղից ոնց որ դարձած լինի կրիմինալ քաղաք, ստեղ բեսպրիցելի քաղաք դարձած արդեն։ Վախի մթնոլորտն է հիմնականում տիրում։ Եթե այս անօրինականությունը վերացվի, կառավարությունը պատժի այս անպատժելի իրավիճակ, ինձ թվում է մարդիկ կհասկանան ամեն ինչ ու ամեն ինչ իր տեղը կընկնի։ Բոլորը կառավարության են սպասում, պետք է կառավարությունը որոշի, ինքը կարա
հիմնական իր խոսքը դնի, ասի, ինքը կարա բացել։ Մենք ի՞նչ կարանք անենք, ոչ մի բան չենք կարանք։